Ինչ է նշանակում բերել, փորձել փաթաթել Հայաստանի Հանրապետության վզին պատերազմ հրահրելու մեղադրանքը, հանցանքը։ Լսի, այդ հրա էդիկ գիտես ով է փաթաթել Հայաստանի վզին։ Այն մարդը, ում աշխատակազմի ղեկավարի տեղակալն ես դու, սկի աշխատակազմի ղեկավարն է չես է։ Տեղ արա մարդ գիտակ կլի տարոն, Արայիկ Հարությունյանի տեղակալ, արա լուրջ եմ ասում, արա թքած այդ 2 կոպեկ փողի վրա, արա մարդ ո՞ց գիտակ կլի Արայիկ Հարությունյանին տեղակալ։ Ուրիշ բան է ասում այ մարդ, այս մարդը։ Պատերազմը հրահրել եք դուք, որովհետև քո ղեկավար Նիկոլ Փաշինյանն ասում է Արցախը Ադրբեջանը 91 թվականից 91 թվականից ինքը ասում է ես 18 թվին գիտեի, որ պատերազմ պիտի լինի ու Ադրբեջանը զավթի Արցախը, այդ խնդիրը լուծում չունի, ուղղակի ձեզ չէի ասում, որ ձեր զավակները հետո գնան այնտեղ զոհվեն, բան, սկզբից ինձ չմեղադրեք դրան, թողնենք հանգիստ գնային այդ մարդիկ զոհվեին, նոր կարողանայի ես դա ասեի։